Ստեփանու լույս ընդդիմադ իր խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Մեր զրույցի առիթը քաղաքապետ Հայկ Մարությանի պաշտոնավարման 2 տարին է, որը շուտով կլրանա եւ մինչեւ կոնկրետ թեմաներին գալը, ընդհանուր ինչ գնահատական կտայեք, պարոն Խաժակյան, պարզ է քննադատումը, բայց արդյոք ասենք ձախողում կանվանեիք անցած 2 տարիները։ Իհարկե ամեն ինչ կախված է, թե դեռևս ինչ ակնկալիքներ են մնացել տրված խոստումների կամ ինչ է դրանից արվել։ Այո, կամ ինչ է դրանից արվել, կամ ինչ ընթացք կա աշխատանքների մասով։ Տրանսպորտն է այսօր շատերին շատ հուզում, շատ մտահոգում։ Ես կարծում եմ, որ այստեղ ունենք կայացած ձախողում, որը երկարաժամկետ է, եւ անպայման խոսենք մանրամասն այդ մասին։ Այո, եւ այս մասով առանձնապես շատ բան չեմ տեսնում։ 2 տարվա ընթացքում կարող ենք արձանագրել, որ աղբի խնդիր օրինակ չկա, եւ դա արվում է բավականաչափ մեծ գումարներ ծախսելով, անհամեմատ ավելի մեծ, քան նախկինում մեր ծախսվում, բայց ինչևէ, այդ մասով գոնե ունենք խնդիրը կարգավորված, եւ շատ ու շատ բազմաթիվ ծրագրային դրույթներ, որոնք խոստացվել է այս իշխանությունների կողմից, որոնք ոչ միայն չեն իրականացվել, նաեւ դեռ ընթացքը չկա կամ իրատեսական ընթացք չկա։ Դե լավ, այսպես ասենք, հեղափոխական չի կանվանում, ոնց ասեմ։ Ես կարծում եմ, որևէ մեկը հեղափոխական չէր անվանի, միայն մեկ-մեկ ասում են, որ գիտեք, կոռուպցիա չկա եւ այլն։ Ես այդտեղ վերապահովումով եմ մոտենում, հաշվի առնելով, որ վերջին մի ամսվա մեջ քանի դեպք եղավ, որ իրավապահները բացահայտեցին կոռուպցիոն դեպքեր, դրանք ընդամենը մանր դրվագներ են, իրականում ծավալը ավելի մեծ է։ Հիմա բնականաբար համակարգային չէ այնպես, ինչպես կարելի էր ժամանակին պատկերացնել, բայց ես դա չէի համարի հեղափոխական փոփոխություն, որովհետև վատ բանը ուղղակի պետք չէ անել, լավ բանը պետք է հմտություններ ունենալ, որ ստացվի անել։ Այնուամենայնիվ, պարոն Խաժակյան, եթե իրավապահները բացահայտում են, դուք էլ ընդունում եք, որ վերևից չէ կոռուպցիոն համակարգ, արդյոք դա հեղափոխություն չէ, հիշեք ինչ ծավալների մասին էր խոսվում Տարոն Մարգարյանի օրոք։ Ծավալները իհարկե այն պատկերացումները, որոնք կան ժողովրդի մեջ, անհամեմատելի են, բայց օրինակ եթե մենք խոսենք այդ գույք շինթույլտվությունների դիմաց այդ գործարքներին, ես համոզված եմ, որ հենց մարդկանց մոտ զգացողություն եղավ, որ իրավապահները կքննեն այդ գործերը, հատ-հատ այն ներդրողները, ումից որ պահանջվել են, գալու են եւ ապացույցներ ներկայացնեն, որ իրենցից պահանջել են, որ այդ գույքը տրվի, եւ դա կարծում եմ կոնկրետ կոռուպցիոն դեպք է, այլ բան է, դա գնացել է իրենց տուն, չի գնացել, իհարկե դրա վերաբերյալ վերապահում։ Հա, բայց կոռուպցիան հանուն քաղաքի, թե հանուն սեփական գրպանի չի դադարում լինել կոռուպցիա։ Այսինքն ես կարծում եմ, մեր պայքարը բոլորիս եղել է ոչ թե որ կոռուպցիան իր դրսևորումները փոխի, այլ ընդհանրապես չլինի։ Պարոն Խաժակյան, այս առիթով օրինակ հակակոռուպցիոն միջազգային կազմակերպությունը նաև վերում են այլ օրինակներ, կա երկրների օրինակներ, անգամ զարգացած, եւ ասում են, եթե այդ մարտիկ ուզում են քաղաքի հաշվին հարստանալ, երկարաժամկետ ներդրում են անում, ապա ինչ կա, որ կարելի է եւ քաղաքապետը քաղաքին ինչ-որ նվիրաբերում անել։ Եթե իհարկե դա չի հնչում պաշտոնյայի կողմից որպես պահանջ, որը չկատարելու դեպքում իրեն համապատասխան ԱՊԶ-ն էսպես կոչված կամ շինթույլտվությունը չի տրվի։ Դրա ապացույցները կան, որ եթե չտակ չեն դրա ապացույցները կան, պարզապես հիմա անիմաստ է դրա մասին խոսել, որովհետեւ իրավապահները որոշել են դրա նկատմամբ աչքփակել, ինչպես հիմա նախկին իշխանությունների գործերն են բացահայտվում, փաստեր, հիմնավորումներ եւ վկայություններ, այնպես հետո է լինելու, ես համոզված եմ դրան։ Պարոն Խաժակյան, եկեք ամենահնչեղ խոստումներից մեկից սկսենք, մետրոյի կայարան Աջափնյակում քաղաքային իշխանություններն ասում են, ամեն ինչ ուժի մեջ է, տեխնիկական բնութագրի վրա են աշխատում եւ առաջիկայում մրցույթ է հայտարարվել։ Նախ եկեք վերհիշենք, որ 18 թվականի ավարտին եւ 19-ի սկզբերին հայտարարվեց, որ արդեն գործնական փուլ են մտել աշխատանքները, կան ներդրողներ եւ այլն, եւ վերջին իմ ունեցած տվյալներով, երբ իրենք խոսում էին պոտենցիալ ներդրողների մասին, արդեն ասում էին, որ չէ, գիտեք, ներդրող, որ ամբողջը իրականացնի, չկա։ Հիմա տեսեք ինչ է, քաղաքական որոշման հետևանքի այն, ինչ որ երեք հայտարարվեց,
տրվել է խոստում, որը իրականացնելու ուղղությունը սխալ է ընտրված։ Ես դրա մասին շատ եմ խոսել, որ մասնավոր ներդրումը այստեղ չի աշխատի, ի տարբերություն շատ այլ ոլորտների, որտեղ ես կողմնակից եմ, որ լինի մասնավոր ներդրում, մասնավոր կառավարում։ Այստեղ այդ բիզնես մոդելը պարզապես չի կարող աշխատել, որովհետև այն աշխատանքը, որը սպասվում է այնտեղ, դա ոչ միայն շինարարական աշխատանք է, այլև մետրոյի այդ ամբողջ միջուկը բարեկամությունից մինչև ձոր ընդհանրապես չկա, փորված է, բայց միջուկը կոմունիկացիաները առկա չեն։ Դա լինելու է մեծ գումար որևէ մասնավոր ներդրող դարձնելու։ Հիմա իրենք հիմա ասում են, որ մենք կազմում ենք տեղ բնութագիր, կկազմեն տեղ բնութագիրը, կհայտարեն մրցույթ, մասնակից չի լինի։ Հիմա դրա վրա կստացվի, որ էլի ժամանակ ծախսեցին, հենց մոտենա։ Կատյունեք մասնավորը հետաքրքրված է միայն կայարանամերձ հատվածով, որ ընդեղել ինքը իր ներդրումն անի փող աշխատի դրանից եւ թունելը չի սարքի։ Կան մասնավորները, որոնք ասում են, մենք կառուցապատման մասը կանենք, բիզնես մասը կանենք, նաեւ թունելի, ոչ թե թունելի, այդ ձորը կապող հատվածի շինարարական աշխատանքները, բայց կոմունիկացիաները որպես ներդրում եթե արվեն, իրենց որևէ բիզնես պրոյեկտ այնտեղ իրեն չի արդարացնելու, եւ դրա համար որոշում են դրանից ձեռնպա մնալ։ Իշխանություններն էլ կարծում եմ սա արդեն հասկացել են եւ պարզապես ասում են, որ դե ընթացքի մեջ է, ինչ կհասցնեն կանեն, կմնա հետո հետագային, բայց ակնհայտ է 3 տարի էլ անցնի այդ պրոյեկտը չի իրականացվի։ Այսինքն նույնիսկ շինարարություն Մարությանի պաշտոնավարման ավարտին շինարարության մեկնարկ չի լինի կարծում։ Պարոն Խաշակյան, նաև մեկ այլ կայարանի գործարանայինի ակտիվացման մասին էր խոսվում նախընտրական շրջանում, այնտեղ տարածքը աշխուժացնել, առևտրի կենտրոններ կառուցել եւ այլն, ասեն նոր կյանք հաղորդել այդ կայարանին։ Ես այս մասին ճիշտ ասած տեղեկություն չգտա, ինչ որ քննարկումներ եղել են։ Ես վերջին անգամ Մարությանին մի քանի ամիս առաջ հարց ու պատասխանի ժամանակ, որոնք ի դեպ իրենք հիմա կրճատում են, հարցրեցի, պատասխանից եզրակացրեցի, որ որևէ աշխատանք այդ մասով չկա, անգամ չեն էլ մտածում դրա շուրջ, որովհետև այնտեղ շրջակայքում ինչ կա մասնավոր տարածքներ են, եւ այդտեղ աշխուժացում ասված է ինքը պետք է ունենա նպատակ, այսինքն այդ եղած տարածքները պետք է սկսեն օգտագործվել, որպեսզի այդ կայարանը ակտիվանա, բայց ի սկզբանե այդ խոստման բովանդակությունն է, դրվածքն է սխալ դրված, որովհետև ես օրինակ որպես Շենգավիթի բնակիչ շատ հաճախ օգտվում եմ հենց գործարանային կայարանից։ Պարզապես Մարությանը նայելով, որ այնտեղ շրջակայքում բնակավայրեր չկան, մոտ շրջակայքում կարծում էր, որ այն անպիտան կայարան է։ Այդպես չէ, որոշակիորեն կայարանը գործում է, իսկ մերձակա տարածքներում եթե կարողանային ինչ-որ ներդրում բերել, շատ լավ կլիներ, բայց դրա վերաբերյալ ընթացք չկա որևէ։ Տրանսպորտ, ձեզ համար համոզիչ է ուշացման բացատրությունը, մեր հեռուստատողներն էլ ասեն, որ ավտոբուսների մրցույթին երկու ընկերություն դիմել են չափորոշիչներին, չեն համապատասխանել, իսկ մյուսները չեն դիմել, որովհետև կորոնավիրուսի պատճառով ամիսներով չեն աշխատել եւ հազիվ այլ պատվերներ կարողանային հասցնել, հետեւաբար Հայաստանից չեն ուզեցել նոր պատվեր ընդունել։ Այդ ամենը ես կարծում եմ բանակցելու վրա էր, ի վերջո տեսեք, իրենք հանդիպեցին բազմաթիվ ավտոբուս արտադրող կազմակերպությունների հետ։ Այդ հանդիպումները իրականացվում էր եւ քաղաքապետի եւ փոխքաղաքապետի կողմից, եւ դա պետք է լիներ պարզապես ոչ թե խոսակցություն, որ իրենք ծանոթանային իրենց բրոշուրներին, այլ հստակ պայմանավորվածություններ, որ կգրվի այնպիսի տեղ բնութագիր, որը բոլորի համար հարմար կլինի եւ բոլորը կմասնակցեն։ Եվ ընդ որում ժամկետների առումով եւս, երբ ես ուսումնասիրում եի, հասկանում եի, որ իրատեսության խնդիր կա։ Դու կարող ես հայտարարել ցանկացած քանակության մրցույթ, բայց եթե ժամկետները գրում ես այնպես, որ դա որևէ մեկին շահավետ չէ, դրանից ոչ թե ժամանակ ես շահում, այլ կորցնում ես, որովհետև կարող են այնպիսի ժամկետ գրել, որ գոնե գար 2021 թվականի ավարտին։ Իրենք ակնկալում էին, որ գոնե 21-ի սկզբին կլինի, բայց դա էլ չեղավ։ Եվ հենց դա էր պատճառը, որ որոշեցին շրջանցել ավտոբուսների հարցը եւ ձեռք բերել գազելներ։ Այս մասով ակնհայտ է, որ պայմանավորվածություն կա, որովհետև տեղ բնութագիրը գրված է հենց գազելի համար, եւ չեմ կարծում, թե այդտեղ բարդություն առաջանա։ Պարոն Խաշակյան, բայց չեն էլ թաքցնում, չէ՞, որ այդ 820-ից 100-ը պիտի փոքր միկրոավտոբուսներ լինեն, որոնք արվարձաններն են սպասարկելու եւ այլն, եւ նաեւ այդ կազմակերպությունը, որը կազմել էր տրանսպորտային ցանցը, իրենք էին առաջարկել 100 փոքր միկրոավտոբուս։ Կազմակերպությունը, որը
նախագծել է ամբողջ ցանցը, նախատեսել է 3 չափի ավտոբուսներ, համակցված 18 մետրանոց, մեծ 12 մետրանոց եւ միջին 8 մետրանոց, որի տեղատարողությունը 45-ից 55 ուղևոր է։ Այստեղ գազելի պարագայում մենք ունենք 17 նստատեղ 2-3 հոգի կանգնելու հնարավորությամբ եւ միանշանակ է, որ մեր ցանցում գազել նախատեսված չէ։ Եվ երբ իրենք օրինակ են բերում, ասում են, օրինակ, ասենք, որ գազել պայմանական ենք, չի ասում, ասենք Ford, Mercedes եւ այլն կարող են նրանք էլ դիմել, չէ՞, փոքր ծավալով, չէ՞։ Տեսեք, քաղաքապետի մամլոխոսնակը հայտարարեց, որ այս տիպի մեքենա կարող է լինել, բայց ինչու էր դա շատ պարզ մանիպուլյացիա, որովհետեւ այդ օրը արդեն երկու մասնակիցներն էլ պարզ էին։ Հայտարարվել է մրցույթ, երկու մասնակիցը մասնակցել, երկուսն էլ ներկայացրել են նույն մոդելի գազելը, գազել մակնիշի մեքենան, տպավորություն չստեղծի, որ ես ասում եմ միկրոավտոբուս, գազել մակնիշի մեքենան, եւ այդ երկուսի գնային տարբերությունը իմ կարծիքով ֆիկտիվ էր, որովհետեւ հատի մեջ տարբերությունը 2000 դրամ էր կազմում, եւ այս առումով ես կարծում եմ այդ մրցույթը հստակ պլանավորված էր այնպես, որ պետք է գազելը աղթի կոնկրետ մատակարարը, մեր նոր ցանցում նախատեսված չէր գազելը, եւ երբ իրենք օրինակ են բերում, օրինակ փոխքաղաքապետ ասում է Սարի թաղում, հա, տարածներ կան, որտեղ դժվար է բարձանալ, իսկ ի՞նչ մեքենա է այսօր բարձանում Սարի թաղ, ավտոբուս, պազ մակնիշի, մեծ տեղատարող, միջինին համեմատ տեղատարողության ավտոբուս, ուստի ես առումով որևէ բացատրություն սրան լինել չի կարող, եթե մենք չենք ցանկանում խցանումներից ազատվել, կարող ենք մեծ քանակի գազելներ պահել։ Պարոն Խաշակյան, այնուամենայնիվ 300 էլ մեծ ավտոբուսներ կարծես 21 թվականին սպասվում է, համենայն դեպս ասում են, որ կեսը խնդրի լուծած կլինեն մյուս տարի։ Ես բացառում եմ, որտեղից պետք է այդ ավտոբուսները, եթե դեկտեմբերին մրցույթ անեն։ Ուրեմն մրցույթ անելու համար կոնկրետ վզեբի մրցույթի դեպքում խոսվում էր 25 միլիոն եվրո վարկային ծրագրի մասին, որի երաշխավորը պետք է լիներ պետությունը։ Դա նշանակում է, որ այդ վարկի տերը կառավարությունն է, իսկ դա արտաքին պարտք է պետության համար։ Իմ ունեցած տեղեկություններով, որոնք շուտով կամ կհաստատվեն կամ կհերկվեն, կառավարությունը որոշել է դրանից հրաժարվել, որովհետև միայն 100 ավտոբուսի համար վճարել 25 միլիոն եվրո, եկեք արդեն բազմապատկենք, թե այդ մեծ քանակության համար որքան կլինի, եւ դա Հայաստանի այսօրվա պայմաններում կառավարությունը կարծում եմ իրեն ողջամտությունից ելնելով պարզապես թույլ չի տա։ Ուստի ես կարծում եմ, որ այդ ճանապարհը, որ պետությունը ինքը գնի ավտոբուսները, իրատեսական չէ, իրատեսությունը տրանսպորտային բարեփոխումների ես կրկին տեսնում եմ մասնավոր ներդրման մեջ, որպեսի մասնավորին երաշխավորվեր, ասենք 7-8 տարվա քաղաքի հետ կնքված պայմանագրով, որ ամսեք կամ չգիտեմ երամսյակային կլինեն կայուն վճարումներ այդ կազմակերպությանը, որը կպարտավորվի բերել այդ ավտոբուսները եւ շահագործել նոր տրանսպորտային ցանցում։ Եվ ես կարծում եմ, որ տեղ բնութագիր պետք է գրել հենց այդ գործառույթի համար, որ մասնավոր ներդրողը գար եւ ավտոբուսներով աշխատացներ ցանցը։ Եթե մենք գնում ենք գազելների ճանապարով, նշանակում է մենք որոշում ենք այս խցանումներից չազատվել, որովհետեւ խցանումների մեծ մասը պայմանավորված է մեծ քանակությամբ գազելներով, իսկ միջին տեղատարողության ավտոբուսը փոխարինում է 4 հատ գազել, եւ սա շատ ակնհայտ է, որ խնդիր է առաջացնելու։ Այսինքն ձեր կանխատեսումները այնուամենայնիվ հորետեսական են, որ Մարությանի ասած 2-ից 4 տարում ամբողջությամբ հարցը կլուծվի։ Ախր տեսեք, հատկապես որ 2-ն էլ անցավ։ Եթե կոնկրետ 2021 թվականի մասին ենք խոսում, 2021-ին 50%-ով։ Այո, դրա համար գոնե պետք է դեկտեմբերին մրցույթը հայտարարվի, բայց հաշվի առնելով միջազգային մրցույթների ընթացակարգերը, օրինակ ՎԶԲ-ն բավականին բարդ է, որքան ես ուսումնասիրել եմ, դրանց ժամկետների բերումով այդ ավտոբուսը, որը դեկտեմբերին կպատվիրի, 21 թվին չի կարող գալ։ Իսկ 22 թվին երբ գա, եկեք այս կարևոր գործոնը հաշվի առնենք։ Եթե մենք այսօրվա դրությամբ պատվիրում ենք 100 գազել եւ 100 ավտոբուս, եւ դրան գալու են 2022 թվին, մենք 21-ի ընթացքում գծերից դուրս մնացող բազմաթիվ միկրոավտոբուսներ եւ ավտոբուսներ ենք ունենում։ Էլ չեմ ասում, որ չի հաշվարկվում նաեւ գծերը, որոնք սննկանում եւ դուրս են մնում, եւ կորոնավիրուսի ընթացքում, եւ դրանից առաջ
չասեմ մենակ մարությանի, այսինքն նախկինում էլ պարբերաբար հայտարարում էին, որ այսինչ երթուղին դադարեցնում է իրեն սպասարկումը, որովհետև չի արդարացնում։ Դուք պատկերացրեք, եթե այս գործընթացը դառնա մասշտաբային եւ գծատերերը որոշեն, որ պետք է հրաժարվեն այդ ձեռներեցության տեսակից, որովհետև նոր ներդրում արդարացված չէ, որովհետև անորոշություն է արչևում, իսկ եղածը արդեն բարդ է սպասարկել, որովհետև շարժակազմը աշված է։ Այդ դեպքում կստացվի, որ եթե 2022-ին ենք մենք պատվեր ակնկալում, ապա դա պետք է լինի բազմապատիկ ավելին, քան այսօր գծերից դուրս են մնում։ Եվ մեկ այլ բան էլ ասեմ, որ տրանսպորտի մասնագետների համար շատ ակնհայտ է։ Մեկ ավտոբուսը մեկ գազելին կարող է փոխարինել տեղատարողության իմաստով, բայց չի կարող փոխարինել ժամանակահատվածի իմաստով, որովհետև չես կարող ասել 400 գազել հանում եմ, 100 ավտոբուս ներդնում եմ, որովհետև տեղատարողությունը համարժեք է։ Իրականում այդ 100 ավտոբուսը այդ պարագայում կգա 50 ռոպեն մեկ։ Եվ մեր քաղաքացիները կսկսեն կանգառներում սպասել շատ ավելի երկար։ Տեղական հանրաքվեների մասին Հայկ Մարությանի ելի առանցքային խոստումներից էր, e-citizen համակարգն է ներդրվել, այն կարող է համարվել այսպիսի հարթակ, որ Երևանցու կամ արտահայտությամբ ինչ-ինչ հարցեր են որոշվում, լուծվում։ Իհարկե չի կարող, որովհետև այս երկու տարվա ընթացքում շատ կարևոր հարցեր են քննարկվել, որոնցից որևէ մեկը չի հանվել քվեարկության։ Ինձ համար օրինակ այդպիսի կարևոր հարց կանդիսանա, համաձայն են արդյոք մեր քաղաքացիները, որ մենք աղբանությունը իրականացնենք համայնքային հիմնարկի միջոցով և դրա դիմաց վճարենք շատ ավելի թանկ, քան վճարում էինք նախկինում, թե շարունակենք մասնավոր օպերատոր շահագործել։ Դա ինձ համար կլիներ կոնկրետ հարցադրում։ Տրանսպորտային ցանցի վերաբերյալ, եթե ցանցի մոդելը փոխվում է, որ այլևս ոչ թե մեր խոստացած ավտոբուսներն են, այլ նաև միկրոավտոբուսներ են ենթադրվում, համաձայն են արդյոք սրան քաղաքացիները, թե ոչ, կարող է լինել գոնե օնլայն քվեարկություն, բայց պարզ է, որ այդ համակարգը ստեղծվել է, որ ինչ որ կերպ կոմպենսացնեն այդ խոստումը տեղական հանրաքվեին։ Պարոն Խաշակյան, դե մի հանրաքվե կազմակերպելն էլ ծախս է, ժամկետ է, դրա փոխարեն օրինակ օնլայն քվեարկություններ են եղել, այգու ձևավորում, գիտեմ, դպրոցի կառուցումը։ Մեր նախընտրական ծրագրում այդպիսի խոստում չի եղել, թեպետ միշտ կարելի է առանցքային կարևոր հարցերը, որոնք ավելի լավ է ժողովրդավարական ճանապարհով անցկացնել, քան հետո ունենալ ինչ որ խնդիր բնակիչների հետ, բայց ամեն դեպքում դա իրենց խոստումն է։ Եթե 5 տարվա մեջ գոնե մեկ հատ տեղական հարակվե չարեցին, գոնե լոկալ մասշտաբի, կստացվի, որ այդ դրույթը եւս չեն արել։ Վերելակների հարցը շատ էի քննադատում, հիմա կան թվեր, որ 130 քանիսը փոխված են, առաջիկայում եւս 80, ընդհանրապես ասում են այս տարի այդ հարցը փակելու ենք, փողը կա, վերելակներն էլ կան, դե ձեզ կասեին լավին էլ լավ ասեք, ուրեմն։ Ես դրա մասին շատ եմ խոսել եւ կասեի լավ, եթե մենք դրան հատկացրած լինեին լրացուցիչ բյուջե եւ այդ բյուջեով այդ ներդրում անենք, ասենք այս խնդրին ավել լուծում ենք տալիս, բայց երբ մանկապարտեզ չես վերանորոգում, այդ 2012 մանկապարտեզը վերանորոգում, այդ ՄԱԿ-ի ծրագրով է, որը նախատեսված էր, շատ եղած ծրագրով, եթե մենք բյուջեի կատարողականներով ենք նայում, 2019 թվականի մասին ենք խոսում, մենք տեսնում ենք, որ 10%-ով է կատարվել մանկապարտեզների վերանորոգման բյուջեն, այսինքն պետք է 100% ծավալի վերանորոգումներ իրականացվեր, եւ մեր շատ ծնողներ գիտեն, որ շատ մանկապարտեզներում անգամ տակ ջրով լվացվելու խնդիրը ամբողջությամբ լուծված չէ, այս գումարները չծախսվեցին, եւ 2019-ի վերջին մնաց 12 միլիարդ դրամի չափի գումար, որը պետք էր ծախսել, եւ առիթ էր դա դնել վերելակների վրա։ Հիմա իհարկե քննադատելի չէ ասել, գիտեք, ինչու հենց վերելակների վրա դրեցի, այն ծախսը, որ չէիք արել, դա անեք։ Բայց հիմա տեսեք, եթե մենք ռեյտինգավորենք, թե քանի խնդիր ունենք քաղաքում, ենթադրենք դա լինի 5 առանցքային խնդիր, մեծ տարբերություն կա, այդ 5-րդ խնդիրը ենթադրենք վերելակն է, թե մեկ այլ խնդիր, որը այդ 5-ի փոխարեն է գալիս, որովհետև այն խնդրի վրա գումարը չես ծախսել, վերել ես այստեղ։ Շատ լավ կանձես էլի կհակադարձեին, որ ռոկման համակարգի կանաչապատման, փոստնի լուսավորման վրա է տաուն մարքանի կապաշտոնավորման շրջանի համատությամբ էական փող դրվել, տեսեք աղբի հարցը լուծվեց, հիմա արդեն անգամ տեսակավորմանն են անցնում։ Իսկ համակարգում դուք ինչ եք տեսնում։ Մենք տեսնում ենք Սարալանջի խոստումը Կաթիլային ռոկման համակարգ։ Սովորական այնպիսի համակարգ է, որ որևէ մայրաքաղաքում հիմա չի իրականացվում, սովորական ռոկման համակարգ է, ինչ որ արվում էր Տարոն Մարգարյանի օրոք,
գումարը ավելացվել է, իհարկե ավելացվել է, ավելացվել է դա ինչ-որ բանի հաշվին, իհարկե այդպես է, հիմա իրենք եկան որոշակի հարկեր, տուրքեր բարձրացրեցին, ճիշտեր, սխալեր, դա ազատեց որոշակի միջոցներ, դրեցին ինչ-որ տեղեր, բայց ես ձեզ նաև հիշեցնեմ, որ երբ պարգևատրման բյուջեն էինք քննարկում, 700 միլիոնից իրենք դա դարձրեցին միլիարդ 900 միլիոն, և այդ գումարները կրճատեցին կանաչապատումից, և 19 թվականին մենք ունեցանք լրջագույն խնդիրներ, հետո հասկացան այդ տարական բանը, որ պետք չէր այդպես անել, կանաչապատման բյուջեն էապես բարձրացրեցին, ուստի ես իմաստով մեր քննադատությունները ես չեմ կարող ասել, որ չեն հասնում թիրախին, եթե չհասնեին ոչ վերելակների հարցը կվերանային, ոնց որ կրճատել էին իրենց առաջին տարում, ոչ էլ կանաչապատման հարցը կվերանային, և այս առումով, երբ մենք քննադատում ենք, հետո խնդիրը կարգավորում է, շատերը մեզ ասում են, բա ինչ էիք խոսում, մենք խոսում ենք այն ժամանակ, երբ որ խնդիրը սխալ ուղու վրա է, հետո դա սկսում է ինչ-որ կերպ կարգավորվել։ Պարոն Խաշակյան, ամփոփելով այնուամենայնիվ, երբ Մարությանի համակիրները ասում են, որ դուք շատ եք ուրճացնում ամեն ինչ, հատկապես երբ Տարոն Մարգարյանի հանրապետականի հետ եք համեմատում, համաձայն եք, որ դուք խտացնում եք գույները այս առումով, որտեվ անհամեմատելի են։ Գիտեք, Տարոն Մարգարյանի հետ ավելի շատ իրենք են համեմատում, ես ժամանակաշրջաններ եմ համեմատում, ընդ որում շատ ավելի հետ եմ գնում, քան Մարգարյանի ժամանակահատվածներ, և իրենք ինչու են նրանց հետ համեմատվում, որովհետև աշխատանքի ծավալները երբ գնահատում ենք, իրենք ասում են աննախադեպ բան է տեղի ունեցել, քաղաքը ձեռք է բերել, ձեռք է բերում 100 նոր միկրոավտոբուս, հա, գազել կլինի, թե այլ կլինի, երբ ոլորտից հասկացող մարդիկ դա լսում են, ծիծաղում են, որովհետև դա աննախադեպ է, բայց աննախադեպ վատ բան է, որովհետև դա մշտապես եղել է մասնավոր ներդրման խնդիր, և երբ համայնքը իր միջոցները վատնում է միկրոավտոբուսի վրա, նշանակում է իր առջև դրված խնդիրը չի լուծել, ուստի ես կարծում եմ, որ գույները չեմ խտացնում, և տրանսպորտի մասով, եթե 2 տարի անց միակ բանը, որ մենք կարող ենք արձանագրել, միակը, դա 100 գազելների ձեռք բերումն է, ես կարծում եմ դա գույների խտացում չէ, մետրոյի մասով ինչ ուզում են անեն, քանի հատ 10 հատ թող նախագիծ կազմեն, եթե բուն ներդրման հարցը հարցի շուրջ չեն աշխատում և լուծում չկա, գույները ուրճացված չեն, երբ ես ասում եմ, որ Մեսչյանի պաշտոնավարման ժամանակահատվածում որևէ քաղաքաշինական նորմի վրա մեկ քար չի դրվել, որ այդ նորմերը կարգավորվեն, չեմ ուրճացնում, որովհետև մեկ տառ անգամ այդ նորմերի մեջ չի փոխվել։ Շնորհակալ եմ նորից մեր հրավերն ընդունելու համար, հիշեցնենք Ազատությունում էր Երևանի ավականու լույս ընդդիմադիր խմբակցության ղեկավար Դավիթ Խաշակյանը։